Ծեցինք։ Ողջույն, ես Լուկասն եմ։ Ես ունեմ մեծ ընտանիք։ Ես սիրում եմ իմ ընտանիքը։ Ես տեսնում եմ, որ իմ ընտանիքից մեկը հիվանդանում է։ Ես ուրախ եմ, երբ ինձ նվիրում են նոր խաղալիք։ Իմ սիրած խաղալիքը էդի Նինի Ջագրյանը։ Ես սիրում եմ, որ դեդեֆինքը մի կարմիր ժապավեն, կարմիր գոտի, որ ինք թերնում ա ուժվեգա ու կարա տեյանում, ինք ունի երեք երխպայրներ։ Ես սիրում եմ նրանց, որ դեդեֆինքը իրանց սիրում են իմ նման ուտել պիցա։ Ես սիրում եմ Հայաստանալ, սիրում եմ խաղալ, սիրում եմ շախմատ խաղալ, սիրում եմ լոգի գնալ, շախմատ, շաշկի, հետ դիչ գիտնություն, մեմոյ եմ հղում։ Էլ ինչ ես սիրում անի։ Ես սիրում եմ կրվել, ես սիրում եմ կոմպի դեմ նստել, ես սիրում եմ թերնել, ձիվանից գորգի վերա։